Եվ եւս երկու հարց։ Լավ, առաջինը, բյուջեում Երասխ Սադարակ երկաթգծի կամ գոնե Երասխից մինչև ադրբեջանական սահման երկաթգծի կառուցման համար գումար հատկացվել է թե ոչ, որովհետև շատ լավ հասկանում ենք, որ TRIPP-ը որքան էլ գործի, ինչքան էլ լավ լինի, Հայաստանի տարածքում կարող է ամենալավ ճանապարհը լինի, բայց եթե Սադարակից Երասխ չմտնենք, դրանից Հայաստանին ոչ տաք, ոչ սառը։ Կոնկրետ կա գումար հատկացված, թե ոչ, եւ չորրորդ հարցը նույն տրամաբանության մեջ TRIPP-ը, չգիտեմ, դեռ իհարկե քննարկումների մեջ է, բայց չեմ կարծում, որ միայն ամերիկացիների ճիտին պարտք կլինի։ Հայկական Հայաստանի Հանրապետության բյուջեում 26 թվականին ճանապարհի այդ հատվածի համար գումար հատկացված կա, թե ոչ, շնորհակալություն։ Ուրեմն ճանապարհային բլոկի հետ կապված ես երկուշաբթի կամ երեքշաբթի եմ ներկայացել, ճիշտն ասած, զեկույցը, բայց նաև որ հարցը տվել եք, անդրադառնամ։ TRIPP-ի հետ կապված քննարկում ենք ֆինանսավորման հետ կապված տարբերակով եւ ոչ միայն, այսինքն ստեղ ամբողջությամբ այս ծրագիրը քննարկման փուլում է, դրա հետ կապված այս պահին նորություն որպես այդպիսին, քանի քննարկումը չի ավարտվել, չեմ կարողանալու ասել։ Երկաթուղիների արդիականացման մասով միջոցներ նախատեսված են, բայց Երասխ Սադարակի մասով բյուջետավորված տող որպես այդպիսին չունենք։